Կուբան Կրասնոդար, համար 1 Պիլգույ, համար 2 Ժորավչոկ, համար 3 Չեբոտարյով, համար 4 Բուտուրլակին, համար 5 Շիտիկով, համար 6 Կոմեչոկ, համար 7 Լագոյդա, համար 8 Կոբզև, համար 9 Պլոշնիկ, համար 10 Կոյեսով, համար 11 Անդրեյչենկո։ Թիմի պահեստայիններն են Լևչենկոն, Հասանովը, Պադաբեդովը, Սեմենուկովը և Բալախտինը։ Ավակ մարզիչն է սպորտի վարպետ Ալեքսանդր Բելաուսովը, թիմի ավակն է Ալեքսանդր Պլոշնիկը։ Արարատ Երևան, համար 1 Վասիլև, համար 2 Աղաջան Սարգսյան, համար 3 Կերոպյան, համար 4 Աշոտ Խաչատրյան, համար 5 Ռաֆայել Գալստյան, համար 6 Կիրակոսյան, համար 7 Անդրանիկ Խաչատրյան, համար 8 Պողոս Գալստյան, համար 9 Ղասաբողլյան, համար 10 Մերիքյան, համար 11 Ռոբերտ Գալստյան։ Արարատի պահեստայիններն են այսօր Ռագանյանը, Մխիթարյանը, Նազար Պետրոսյանը, Սահակյանը և Ալյոշա Անտոնյանը։ Թիմի ավակ մարզիչն է միջազգային կարգի սպորտի վարպետ Արկադի Անդրեասյանը, թիմի ավակն է Ալեքսանդր Քիրոփյանը։ Այսօրվա խաղը վարում է միջազգային կարգի մրցավար Միրոսլավ Ստուպարը, Իվանով Ֆրանկովսկ, նրա օգնականներն են Անատոլի Մայասկին Չերկասից և Վյաչեսլավ Չեկասը Լվովից, երկուսն էլ հանրապետական կարգի մրցավարներ։ Խաղը սկսված է և այժմ գնդակը գտնվում է Կուբանի ֆուտբոլիստների մոտ։ Գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները, դա Պլոշնիկներ։ Կուբանի ավակը, կենտրոնական հարձակվողը, որը Արարատի տուգանային հրապարակի մատույցներում կորցրեց գնդակը և այժմ նորից գլխով ետ է ուղարկում խաղընկերներին։ Գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները, Անդրեյչենկոն է ձախ եզրից, Վասիլևն է դուրս գալիս դարպասից, և որքան ես զգացի, այնտեղ թույլ է տրվել խաղի կանոնների խախտում, հարձակում դարպասապահի վրա։ Խաղի սկզբից անցել է ընդամենը 1 րոպե, բայց պետք է ասել, որ առայժմ գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները։ Ընդհատվել է Վասիլևի վրա, դարպասապահի վրա կատարված սխալ հարձակման հետևանքով, այնտեղ միջամտել են թիմի բժիշկները, միջադեպը ավարտված է, Վասիլևը զբաղեցնում է իր տեղը դարպասում և Միրոսլավ Ստուպարը ցույց է տալիս, որ պետք է խաղը շարունակել։ Արարատցիներն են ձախ եզրից ավելի շուտ մրցավարը վիճաբանական գնդակ է խաղարկում, գնդակը արարատցիների մոտ է, Բաբկեն Մերիքյան, սխալ է թույլ տալիս Մերիքյանը, կորցնում է գնդակը, բայց այստեղ խաղընկերները փոխապահովում են նրան և այժմ արարատցիները գրոհը սկսում են սեփական տուգանային հրապարակի մոտակայքում։ Մերիքյանը գնդակն ուղարկում է աջ եզրը, այստեղ Կիրակոսյանն է փոխանցում դեպի Կուբանի տուգանային հրապարակը, կորցնում են արարատցիները գնդակը։ Կարելի ասել, որ ավելի ճիշտ Կիրակոսյանին խաղընկերները չհասկացան։ Իսկ այնտեղ Արարատի տուգանային հրապարակում տեղի ունեցած մենամարտի հետևանքն այն է, որ Արարատը ստանում է տուգանային հարվածի իրավունք։ Մերիքյանն է գնդակով
Կիրակոսյան աջ եզրով առաջ է շարժվում, փնտրում է ազատ խաղանկերների։ Իսկ այստեղ Բուտուր Լակինը գնդակը ուղարկում է առաջ, որը և դուրս է անցնում եզրային գծից։ Ռոբերտ Գալստյանն է նետում գնդակը։ Արարատցիները կորցնում են այն դուրս հանելով եզրային գծից, իսկ այժմ նետում է Շիտիկովը։ Խառամենամարտում արարատցիների վերջո հաղթող են դուրս գալիս, բայց և անմիջապես կորցնում են գնդակը։ Այնտեղ Պլոշնիկն է հյուրերի թիմի ավագը, որը նպատակահարմար է գտնում գնդակը ուղարկել դարպասապահին, Պիլգոյին։ Իհարկե ֆուտբոլիստները հիշում են այս դարպասապահին, Մոսկվայի Դինամոյի դարպասը երկար ժամանակ պաշտպանել է Պիլգոյը և պետք է ասել բավական հաջողությամբ։ Երկրի լավագույն դարպասապահներից մեկն է, այնպես որ Կրասնոդարի Կուբանը ունի հուսալի ամրություն հանձին իր դարպասապահի։ Արարատցիներն են գրոհում Ռոբերտ Գալստյանն է գնդակով։ Տեսնենք, թե ինչ անելու խառը իրավիճակում վերջո փոխանցում է կատարում։ Պողոս Գալստյան փոխանցում խաղանկերոջը Ալեքսանդր Քիրոփյանն էր, որ փորձեց հարված կատարել դեպի դարպասը, այստեղ արարատցիները կորցնում են գնդակը։ Լագոյդան է գնդակով առաջ շարժվում։ Լայնակի փոխանցում դեպի ազատ խաղանկերը։ Պլոշնիկ փոխանցում աջ եզրը, գրագետ են գործում Կուբանի հարձակվողները, բայց այնտեղ Արարատի պաշտպանները կարողանում են վերացնել այդ վտանգը և այժմ արարատցիները իրենց հակագրոհը, հերթական գրոհը կազմակերպում են աջ եզրով։ Իսկ Անդրանիկ Խաչատրյանի հետ ունեցած մենամարտում հյուրերը ստիպված են գնդակը դուրս հանել եզրային գծից։ Անդրանիկ Խաչատրյանն է պատրաստվում նետման։ Ոչ, Կիրակոսյանն է այժմ գնդակով։ Կիրակոսյան ետ է ուղարկում գնդակը։ Ռոբերտ Գալստյան հարված դեպի դարպասը։ Պետք է ասել, որ Ռոբերտ Գալստյանը բավական լավ որոշում կայացրեց։ Խաղանկերներից ոչ մեկը ազատ չէր, հատկապես եզրային գծերում։ Ոչ աջ եզրում, ոչ ձախ եզրում, և այդ պատճառով էլ Ռոբերտ Գալստյանի ժամանակավոր ընդհատումը և այնուհետև վճռական հարվածը դեպի դարպասը պետք է համարել խրախուսելի, միանգամայն ճիշտ որոշում էր։ Գրոհում են արարատցիները, կարծեք թե խաղի տեմպը գնալով փոքր-ինչ արագանում են։ Այստեղ Ղասաբորյանն է հարված դեպի դարպասը և փոքր շեղությամբ գնդակը դուրս է անցնում աջ դարպասային ձողափայտի կողքից։ Սա արդեն լուրջ հայտ էր արարատցիների կողմից։ Անհատապես լավ խաղ ցուցադրեց Սամվել Ղասաբողյանը։ Պետք է ասել, որ սովորաբար բարձրագույն խմբի ֆուտբոլային թիմերի մոտ նկատվում է եզրափակիչ հարվածների պակաս և հատկապես վճռական որոշումների պակաս, և այս առումով չափազանց ճիշտ էր, չափազանց գովելի էր Սամվել Ղասաբողյանի որոշումը։ Այժմ գրոհում են արարատցիները ձախ եզրում։ Մելիքյանն է գնդակով հարված և Կուբանի պաշտպանների օգնությամբ գնդակը դուրս է անցնում դիմային գծից, անկյունային հարված իրացնում են արարատցիները։ Խաղի սկզբից անցել է 7 րոպե, արդեն կարելի ասել, որ Արարատը ունի որոշակի խաղային առավելություն և այժմ իրացնում է անկյունային հարվածը, բայց ավանդաբար գնդակն ուղարկված է ոչ մեծ բարձրությամբ, որի հետևանքով էլ Կուբանի պաշտպանները կարողանում են այն դուրս հանել եզրային գծից։ Նետում են արարատցիները։ Քիրոփյանն է գնդակով ձախ եզրում նա կորցնում է գնդակը։ Միջազգային կարգի մրցավար Միրոսլավ Ստուպարը ցույց է տալիս, որ խաղի կանոնների խախտում տեղի չի ունեցել, և այժմ
Կրասնոդարի Կուբանի ֆուտբոլիստներն են կորսում Արարատի կիսադաշտում գնդակը, գրոհում են արարատցիները, ավելի շուտ կազմակերպում են իրենց գրոհը և հենց դաշտի միջին մասում էլ կորսում են գնդակը։ Եզրային նետման իրավունքը Կուբանի ֆուտբոլիստներինն է։ Լագոյդան է գնդակը նետում։ Արարատցիները դարձյալ դուրս են հանում և դարձյալ Լագոյդան պատրաստվում է նետման։ Փոքրաթիվ են ձախ եզրում գործող Կուբանի ֆուտբոլիստների ուժերը և այդ պատճառով էլ հեշտությամբ Արարատի ֆուտբոլիստները չեզոք հասնում են այդ վտանգը, իսկ այժմ Մելիքյանն է գնդակով առայժմ սեփական կիսադաշտում։ Տեսնենք, թե ինչ որոշում են ընդունելու Մելիքյանը, եթե ուղարկում գնդակը կարճ փոխանցում։ Ռոբերտ Գալստյան, կարճ փոխանցում։ Մելիքյան։ Եվ արարատցիները ոչ բարդ իրադրության մեջ կորցնում են գնդակը։ Եզրային նետումով պատրաստվում են գնդակը խաղադաշտ մտցնել Կուբանի ֆուտբոլիստները։ Դա Շիտիկովն է։ Եվ նորից գնդակը արարատցիների մոտ է Քերոփյան։ Գնդակը լայնակի փոխանցմամբ ուղարկում է ձախ եզրը։ Գնդակին վերահսկում են արարատցիները և կորցնում են անմիջապես խառը պայքարը։ Գնդակը և խաղային առավելությունը տնօրինում են Երևանի արարատցիները և կարելի ասել հիմնականում հենվելով սեփական տեխնիկական առավելությունների վրա։ Մելիքյանն է գնդակով անհատական հիանալի անցում է կատարում։ Դժվար է ասել, թե ինչով կավարտվի, սա իհարկե սուր պահ էր, արարատցիները կարող էին հասնել հաջողության, բայց փոքր-ինչ ուշացավ Ղասաբօղլյանը և բացի այդ զգոն էին Կուբանի պաշտպանները։ Առաջին խաղակեսի 11-րդ րոպեն հաշիվը դեռևս չի բացվել 0-0։ Պետք է ասել, որ Սովետական միության ֆուտբոլի առաջնություններում Արարատը և Կուբանը հանդիպել են 4 անգամ, այսօր թվով 5-րդ հանդիպումն է, և պետք է ասել, որ նախորդ 4 հանդիպումներից երկուսը թիմերի համար ունեցել են դրամատիկական ճակատագրական նշանակություն։ Գրոհում են արարատցիները, գրոհը կազմակերպված է ձախ եզրում, իսկ այստեղ արդեն Արարատի հարձակողները չհասկացան միմյանց և Կուբանի պաշտպանները կարողացան ժամանակին չեզոք հասնել վտանգավոր իրավիճակը։ Նորից գրոհում են արարատցիները դարձյալ ձախ եզրով։ Քերոփյանն է գնդակով։ Գեղեցիկ հնարք կիրառեց Մելիքյանը, բայց և չհասավ գնդակին, փոխանցումը բավական ուժեղ էր։ Արարատի և Կուբանի առաջին հանդիպումը տեղի է ունեցել Երևանում 1980 թվականի ապրիլին։ Հաղթող են հանդիսացել արարատցիները 1-0 հաշվով։ Երկրորդ հանդիպման ժամանակ դարձյալ 1980 թվականին լուծվում էր Կրասնոդարի Կուբանի բարձրագույն խմբում լինել կամ չլինելու հարցը։ Այդ հանդիպման ժամանակ հաղթեցին Կուբանի ֆուտբոլիստները 3-2 հաշվով։ Իսկ 1981 թվականի առաջնության առաջին խաղում Կուբանի ֆուտբոլիստները խոշոր հաշվով հաղթանակ տարան Երևանի Արարատի նկատմամբ 5-1։ Վերջին հանդիպման ժամանակ, երբ արդեն վճռվում էր Արարատի, այս անգամ արդեն Արարատի բարձրագույն խմբում լինել չլինելու հարցը, Արարատը հաղթեց 4-2 հաշվով և պահպանեց իր տեղը բարձրագույն խմբում։ Գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները, գրոհը կազմակերպված էր աջ եզրում և Արարատի պաշտպանների օգնությամբ գնդակը դուրս է անցել եզրային գծից։ Իսկ
Եզային մրցավարը ցույց է տալիս, որ տեղի է ունեցել խաղի կանոնների խախտում։ Բավական վտանգավոր իրադրության մեջ փորձեցին հարված կատարել եւ Անդրեյչենկոն եւ Պլոշնիկը, բայց Արարատի պաշտպանները տեղում էին։ Խաղի սկզբից անցել է 14 րոպե 0-0 եւ ասենք, որ առայժմ եւ խաղային առավելությունը արարատցիների կողմն է եւ բացի այդ Արարատի ֆուտբոլիստները կարողացել են շատ ավելի սուրբահեր ստեղծել Կուբանի դարպասի մոտ, իսկ Կուբանի ֆուտբոլիստների գրոհների մեջ առայժմ չկա այն սրությունը, որը կարող է շատ ավելի վտանգավոր պահեր ստեղծել, քան մինչև այժմ տեղի է ունեցել։ Ազատ հարվածի իրավունք են ստացել արարատցիները։ Ռոբերտ Գալստյան, ինչպես տեսնում եք, գետ է քաշվել եւ օգնում է պաշտպանական գծի խաղընկերներին։ Ձախ եզրում գրոհում են արարատցիները, Անդրանիկ Խաչատրյանն է գնդակով։ Հարվածային դիրք է գրավում եւ պետք է ասել, որ որոշումը այնքան էլ ինքնատիպ չէր։ Մոտակա անկյան առջև գտնվող դարպասապահի վրա կատարեց ուղղակի հարված եւ այդ հարվածը դարպասապահի համար առանձին դժվարություն չներկայացրեց։ Անդրեյչենկոն է կորցնում գնդակը, այժմ Բաբկեն Մելիքյանն է աչեզրում։ Աշոտ Խաչատրյանն է գնդակով, գնդակը կախում է ուղղակի դարպասի վրա, օգտվելով այն հանգամանքից, որ Պիլգոյը փոքր-ինչ առաջ էր դուրս եկել։ Իհարկե խելացի որոշում էր Աշոտ Խաչատրյանի կողմից, բայց փոքր-ինչ բարձր ստացվեց հարվածը, եւ այժմ Պիլգոյը պատրաստվում է ազատ հարվածի։ Շիտիկովը գնդակը խաղարկում է Պիլգոյի հետ, Պիլգոյը ուղղակի հարվածով գնդակն ուղարկում է Արարատի կիսադաշտը։ Ժուրավշուկը ետ է ուղարկում գնդակը, նորից ստանում է։ Այս անգամ ինքը անհատական անցում է կատարում դեպի Արարատի տուգանային հրապարակը, փոխանցումը ճիշտ էր, բայց այնտեղ աջ եզրում խաղընկերներից ոչ մեկը չկար։ Ֆուտբոլային առումով Ժուրավչուկի գործողությունները միանգամայն ճիշտ էին, պարզապես չկար խաղընկերների աջակցությունը։ Կուբանի ֆուտբոլիստներն են տնօրինում գնդակը։ Կոլեսովն է գնդակը ուղարկում դեպի ձախ եզրը, իսկ այստեղ արդեն նրա խաղընկերները կորցնում են գնդակը եւ այժմ Կիրակոսյանը գնդակը նետում է խաղադաշտ։ Մելիքյան Իհարկե, ակնառու է խաղի կանոնների խախտումը Կուբանի ֆուտբոլիստների կողմից եւ արարատցիները ստանում են տուգանային հարվածի իրավունք։ Միջազգային կարգի մրցավար Միրոսլավ Ստուպարը խաղը վարում է բավական վստահ եւ դա պատահական չէ, առհասարակ նա իրեն դրսևորում է որպես երկրի լավագույն մրցավարներից մեկը։ Բուտուրլակինն է գնդակն ուղարկում դեպի առաջ։ Այնտեղ վտանգավոր խաղը ցուցադրում Ղասաբողլյանը եւ Ստուպարը միանգամայն արդարացիորեն նշանակում է տուգանային հարված հօգուտ Կուբանի ֆուտբոլիստների։ Ժուրավշուկն էր դարձյալ փորձում աջ եզրում կազմակերպել հյուրերի գրոհը, ինչպես տեսնում եք, բավական ակտիվորեն է մասնակցում գրոհային գործողություններին։ Բավական խրախուսելի են այս ֆուտբոլիստի գործողությունները, որոնք առայժմ զգում են խաղընկերների աջակցության պակասը։
Բայց հավանաբար Արարատի ֆուտբոլիստներին անհրաժեշտ կլինի աչալրջություն եւ զգոնություն ցուցաբերել ժուրավչիկի գործողությունների նկատմամբ։ Կորցնում են արարատցիները գնդակը։ Լագոյդա ընտրում է ազատ խաղընկերոջ, այնտեղ Կորեսովն է։ Գնդակն ուղարկում է աջ եզրը, այնտեղ Կոբզևն է ընդունում գնդակը։ Ընդունում է, բայց անհաջող եւ այդ պատճառով էլ արարատցիները ձախ եզրից գնդակը նետում են խաղադաշտի մեջ։ Իրենց հերթին նրանց հեռահար փոխանցումը սխալ է եւ այս անգամ արդեն Չեբոտարիովն է գնդակը տեղափոխում աջ եզրը։ Կոբզև գնդակը Անդրեյչենկոին չհասավ, իսկ այժմ արարատցիներն են գնդակով առաջ շարժվում։ Ռոբերտ Գալասյան փոխանցում ձախ եզրը։ Մերիկյանն է սպասում փոխանցման։ Փոխանցումը Մերիկյանին չհետևեց եւ այդ պատճառով էլ Արարատի գործողությունների մեջ նկատվեց որոշակի խառնաշփոթություն։ Այդ պատճառով էլ նրանք կորցրին գնդակը, իսկ Լագոյդայի հետ ունեցած պայքարում Մերիկյանը գնդակը դուրս հանեց եզրային գծից, այժմ Շիտիկովը եզրից գնդակը ուղարկում է դարպասապահ Պիլգուին։ Գնդակն ուղարկված է Արարատի տուգանային հրապարակը, Կոբզև չափազանց վտանգավոր իրավիճակ էր Արարատի դարպասի մոտ, պարզապես Կոբզևը չկարողացավ լավ մշակել գնդակը, լավ կանգնեցնել, այլապես դրան հետևող հարվածը կարող էր շատ վտանգավոր լինել արարատցիների համար։ Սա արդեն Արարատի պաշտպանների առաջին լուրջ տակտիկական սխալն էր։ Կիրակոսյանն է գնդակով ետ է ուղարկում, Աշոտ Խաչատրյան գնդակը տեղափոխված է դաշտի կենտրոնական շրջանը։ Քերոփյան նորից ետ է ստանում գնդակը, սպասում է պատասխան փոխանցման, այստեղ արդեն Պողոս Գալասյանն էր սպասում Կուբանի տուգանային հրապարակում փոխանցման, այնտեղի չունեցավ եւ այժմ Կուբանի ֆուտբոլիստները ստացել են ազատ հարվածի իրավունք։ Խաղի սկզբից անցել է 21 րոպե, հիշեցնում եմ, որ հաշիվը չի բացվել 0-0։ Որոշակի խաղային առավելություն ունի Երևանի Արարատը, որը առայժմ կոնկրետ արդյունավետությամբ չի դրսևորվել։ Չեն հասցնում արարատցիները ձախ եզրում ընդունել գնդակը եւ նետում են Կուբանի ֆուտբոլիստները։ Ժուրավչոկ աջ եզրում ընդունում է գնդակը, այնտեղ նրանից արարատցիները խլում են գնդակը, Կիրակոսյանին գնդակը չի հասնում, փոխանցում ետ Չեբոտարիովին, որը իր հերթին արդեն գնդակը տեղափոխում է Արարատի տուգանային հրապարակի մոտակայքը։ Արարատցիներն են անհաջող ձևով ընդունում գնդակը եւ եզրային նետման իրավունքը իրացնում է Լագոյդան։ Շիտիկով գրագետ են գործում Արարատի պաշտպանները, կարելի է գրոհը արագորեն զարգացնել, այստեղ իսկապես միայն արագություն է պետք եւ եզրային գծում ազատ խաղացողների առկայություն, կարծեք թե գրոհը ճիշտ է զարգանում եւ Ղասաբողյանը տարվում է անհատական խաղով չնկատելով ազատ խաղընկերներին, այդ պատճառով էլ արարատցիները կորցնում են գնդակը, իսկ գրոհը իսկապես կարող է շատ ավելի սուր ընթացք ստանալ։ Նետում են Կուբանի ֆուտբոլիստները։ Հաճելի է նշել, որ
Կրասնոդարի Կուբանը թեև բարձրագույն խմբի հնաբնակներից չէ, ինչպես արդեն ասացինք, նա հանդես է գալիս երրորդ խաղաշրջանում, Սովետական միության ֆուտբոլի առաջնության երրորդ խաղաշրջանում, բայց թիմը, որը ունի իր ուրույն դեմքը, իր խաղաոճը, թիմ, որի ֆուտբոլիստները ճշտորեն են կատարում մարզիչների հանձնարարությունները, գործում են բավական գրագետ, եւ այս մրցաշրջանը սկսել են հետաքրքիր եւ արդյունավետ խաղերով։ Արարատցիներն են գնդակով սեփական կիսադաշտում Կիրակոսյան, ավելի շուտ Կիրակոսյանը աջ եզրում սպասում էր փոխանցման, Մերիքյանն է գնդակով, տեսնենք թե ինչ անելու, նա առայժմ չի նկատում խաղընկերներին, գործում է անհատական անցման սկզբունքով եւ ի վերջո նկատում է Կիրակոսյանին, որը եւ ստացած փոխանցումից հետո գնդակն իջեցնում է Կուբանի Տուգանին հրապարակի վրա, այստեղ Շիտիկովը ի վերջո կարողանում է գնդակը ետ մղել։ Կարող եք ուշադրություն դարձնել այն հանգամանքի վրա, որ Կուբանի պաշտպանը խաղաց ձեռքով, բայց քանի որ գնդակը արարատցիների մոտ էր, մրցավար Միխայել Ստուպարը միանգամայն ճիշտ վարվեց չընդհատելով խաղը, հնարավորություն տալով արարատցիներին զարգացնել իրենց գործողությունները։ Արարատցիներն են գնդակով Աշոտ Խաչատրյան, այնտեղ արդեն Պողոս Գալստյանը գնդակը ետ ուղարկեց, այժմ արարատցիները գրոհում են ձախ եզրով, դանդաղ է գրոհների ընթացքը։ Յանարի խպատ խաղարկվեց և որի արդյունքը դարձավ հրաշալի գողը։ Այս իսկապես արդեն լուրջ կոմբինացիա էր, կայցակնային կոմբինացիա, եռանկյունաձև պատ խաղարկում, հյուրերի պաշտպանները անզոր էին որևէ բան անել, և Երևանի Արարատը խաղի 25-րդ րոպեին հասավ հաջողության 1-0 հօգուտ Երևանի արարատցիների։ Իստում է, որ գոլի հեղինակը պետք է որ լինի Պողոս Գալստյանը, բայց սպասենք ստադիոնի ռադիոյի ինֆորմացիային։ Այո, այն, որ առաջին 25 րոպեներին Արարատը ուներ խաղային որոշակի առավելություն, այն, որ Արարատի ստեղծած սուր պահերը ավելի շատ էին, ի վերջո ստացավ իր նյութական արտահայտությունը 1-0 հօգուտ Երևանի Արարատի։ Գոլի հեղինակն է Սամվել Ղասաբողլյանը։ Դա ինչ ողջունենք Արարատի երիտասարդ ֆուտբոլիստին այս հաջողության համար և ուշադիր հետևենք այս գրավիչ խաղի շարունակությանը։ Կիրակոսյանն է աջ եզրում սպասում փոխանցման, կորցնում է Լագոյդանը գնդակով։ Լագոյդան գնդակն ուղարկում է առաջ, իսկ այստեղ արդեն Կուբանի հարձակվողները գտնվում էին խաղից դուրս վիճակում։ Այնքան ակնառու ձևով, որ իրենք անգամ որևէ շարժում չկատարեցին և առանց մրցավարի սուրիչին սպասելու ետ քաշվեցին դեպի սեփական կիսադաշտը։ Քերոփյանն է գնդակով Արարատի թիմի ավագը։ Մերիքյանին գնդակը չի հասնում, Կուբանի ֆուտբոլիստներն են առայժմ գնդակով Չեբոտարյով, Շիտիկով, գնդակն ուղարկված է առաջ, այնտեղ արդեն Պլոշնիկն է, փոխանցում դեպի Արարատի Տուգանային հրապարակը, փոխանցումը կարճ էր ուղղակի։ Պետք է ասել, որ Կուբանի այս գրոհը բավական սլացիկ էր, միայն վերջնական մասում փոխանցման կարճ լինելու և հաշվենկատ չլինելու հետևանքով այն խափանվեց և այժմ արարատցիներն են տիրում նախաձեռնությանը։
Կիրակոսյան, Մելիքյան, անհատական հիանալի խաղ է ցուցադրում Մելիքյանը, բայց քանի որ ուշացնում է վճռական որոշում, այդ պատճառով էլ կորցնում է գնդակը։ Շիտիկովը գնդակն ուղարկում է Գալիսովին, ձախ եզրում Կոբզևնը, որը չի հասնում գնդակին, դժվար իրադրության մեջ նա փորձեց ընդունել գնդակը և նետում են արարատցիները։ Ռաֆայել Գարասյանն է գնդակն ուղարկում ձախ եզրը։ Անդրանիկ Խաչատրյանն է ձախ եզրում, կորցնում է գնդակը։ Այնտեղ Բուտուրլակինը փորձեց ընդունել գնդակը և այժմ արարատցիներն են այն նետում խաղադաշտի մեջ ձախ եզրային գծից։ Գնդակը Մելիքյանին չի հասնում։ Ռաֆայել Գալստյան։ Հիանալի փոխանցում ձախ եզրը, Ղասաբողյան փոխանցում դեպի Կուբանի տուգանային հրապարակը և այստեղ Լագոյդան ուղղակի ստիպված է գնդակը դուրս հանել դիմային գծից։ Անկյունային հարված իրացնում են Երևանի արարատցիները։ Առաջին գոլը ինչ խոսք որոշակի ուղղումներ է մտցնում թիմերի գործողությունների մեջ։ Եվ ցավոք սրտի երբեմն ոչ այնքան ճիշտ ուղղումներ։ Շատ անգամ կարելի նկատել, որ միակ խփված առաջին գոլը հանգստացնում է գոլի հեղինակ թիմի ֆուտբոլիստներին, որոնք սկսում են խաղալ հաշիվը պահպանելու վրա։ Առայժմ բարեբախտաբար Արարատի գործողություններում այդ բանը չի նկատվում, իսկ Կուբանի ֆուտբոլիստները բնականաբար պետք է որ ավելի ագրեսիվ գործողություններ փորձեն դրսևորել, փորձեն գտնել դեպի Արարատի դարպասը տանող ավելի կարճ և ավելի սուր ուղիներ։ Դե ինչ, սպասենք խաղի հետագա ընթացքին և տեսնենք, թե երկու թիմերի ձգտումները ինչպիսի արտահայտություն կստանան։ Աշոտ Խաչատրյանն է գնդակով, կորցնում են արարատցիները, նորից ետ են ստանում։ Քիրոփյան, Կիրակոսյան, լավ է խաղում Կիրակոսյանը, ետ է ստանում գնդակը։ Ակտիվ է գործում իսկապես Արարատի կիսապաշտպանը Կիրակոսյանը։ Նա խաղի կենտրոնական շրջանում տեղի ունեցող բոլոր գործողությունների, համարյա թե բոլոր գործողությունների ակտիվ մասնակիցն է, ընդունած որոշումները բավական խելամիտ են և պետք է ասել, որ այդ ընթացքում տեխնիկական խոտան համարյա թե չի նկատվում։ Այժմ արարատցիներն են գնդակով, Մելիքյանն է աշեզրում սպասում փոխանցման։ Իհարկե ճիշտ էր Քիրոփյանը, որ փոխանցում չկատարեց, և այժմ Ռոբերտ Գալստյանը ստանալով բավական լավ փոխանցում, ինքը արդեն այնքան էլ հաջող չկողմնորոշվեց, ուղղակի հարված կատարեց դեպի պաշտպանը, և չնայած դրա հետևանքով Արարատի ֆուտբոլիստները չեն կորցնում գնդակը։ Նորից նետում են արարատցիները։ Նախքան գնդակի եզրային գծից դուրս գալը, Արարատի ֆուտբոլիստները թույլ էին տվել խաղի կանոնների խախտում և այժմ կրասնադարցիները հանգիստ խաղարկում են գնդակը, Պիլբույն ուղարկում է այն դեպի Արարատի կիսադաշտը։ Կորցնում են արարատցիները գնդակը, Պլոշնիկն ուղարկում է դեպի աջ եզրը։ Այստեղ արդեն հապաղում են Կուբանի ֆուտբոլիստները, կարելի էր գրողը ավելի սուր և արագ զարգացնել։ Փոխանցում դեպի Անդրեյչենկոն, լավ խաղաց Անդրեյչենկոն, բայց Արարատի պաշտպանները ուշադիր հետևում էին նրա գործողություններին և սեփական տուգանային հրապարակում կարողացան ետ մղել այդ գրողը։ Հարված
Խոմիչոկի հարվածը վճռական էր, բայց և շատ բարձր։ Մերիքյան չի կարողանում ընդունել գնդակը Լագոյդանը գնդակով։ Կարող տեսնել, որ Լագոյդայի համար բավական դժվար է որոշում կայացնել, որովհետև ոչ մի ազատ խաղանկեր չկա։ Եվ իսկապես գնդակը նա ստիպված է կորցնել։ Այժմ արարատցիներն են դաշտի կենտրոնական շրջանում տնօրինում գնդակը։ Ռոբերտ Գալասյան, Մերիքյան, սրամտորեն բաց է թողնում Գալասյանը գնդակը, ճիշտ որոշում էր։ Առայժմ Մերիքյանն է առաջարկվում գնդակով, նորից ետ է ստանում, Քիրոփյան, հիանալի է, իսկ այնտեղ Բուտուրլակինը կարողացավ Քիրոփյանից խլել գնդակը, Լագոյդանը գնդակով։ Կարելի է ուշադրություն դարձնել Լագոյդայի և Բուտուրլակինի հաջող համագործակցության վրա։ Ձախ եզրում և հաճախ նաև սեփական տուգանային հրապարակի կենտրոնական շրջանում։ Կիրակոսյանը իսկապես գեղեցիկ խաղացույց է ունեցել։ Կրասնոդարցիները գնդակը դուրս են հանում եզրային գծից։ Դա Բուտուրլակինն էր, նետում են արարատցիները։ Ղասաբողյանը ետ է ուղարկում գնդակը։ Ճիշտ փոխանցում էր դեպի ձախ եզրը, Անդրանիկ Խաչատրյան։ Առայժմ անհատական անցումը Խաչատրյանի վատ չէ, բայց եզրափակիչ հարվածը արդեն նպատակին չհասավ։ Պիլգույն է պատրաստվում ազատ հարվածի։ Եզրային մրցավարը ցույց է տալիս և Միրոսլավ Ստուպարը միանգամից համաձայնում են նրա որոշման հետ, որ Կուբանի ֆուտբոլիստները թույլ են տվել խաղի կանոնների խախտում։ Առաջին խաղակեսի ավարտին մնում է 8 րոպե, հաշիվն է 1-0, հիշեցնենք, որ առայժմ խփված միակ գոլի հեղինակն է Սամվել Ղասաբողլյանը։ Եվ քանի որ առաջի խաղակեսի ավարտին մնում է հաշված րոպեներ, կարելի ասել որոշակիորեն հետևյալը, որ այսօր գովեստի արժանի է հատկապես Արարատի միջին գծի խաղացողների խաղը, նրանց համագործակցությունը պաշտպանական գծի խաղանկերների հետ։ Մերիքյան, կորցնում են գնդակը արարատցիները, այս գրոհը կարող էր ավելի սուր շարունակություն ունենալ։ Իսկ հա պաշտպանական գծի և կիսապաշտպանական գծի սերտ համագործակցությունը այն հիմնական պատվարն է, որի վրա էլ կարող են զարգանալ հարձակողական լուրջ գործողությունները։ Այդ դեպքում թիմը գործում է ավելի վստահորեն, թիկունքում ունենալով ամրության որոշակի պաշար, այսօր դա լրջորեն նկատվում է Արարատի ֆուտբոլիստների գործողությունների մեջ։ Եվ դրա իսկական արտահայտությունն այն է, որ Արարատը խաղը վարում է իր օգտին 1-0 հաշվով։ Արարատցիներն են գրոհում, իհարկե այս գրոհը պետք է որ մատնվեր անհաջողություն, որովհետև Անդրանիկ Խաչատրյանը նախ չէր տեսնում որևէ ազատ խաղանկերոջ և բացի այդ նա գտնվում էր 3-4 կուբանցի ֆուտբոլիստների շրջափակման մեջ։ Ժուրավչուկ և ուշադրություն դարձեք դարձյալ աջ եզրում Ժուրավչուկը
հանդիսանում է հերթական գրոհի նախաձեռնողը եւ շարունակողը։ Գնդակը դարձյալ Ժուրաբչուկի մոտ է, փոխանցում դեպի ձախ եզրը, Անդրեյչենկոին, գնդակը չի ասում Անդրեյչենկոին։ Այստեղ վստահ է գործում Բուտուրլակինը։ Փորձված ֆուտբոլիստ է։ Նախկինում նա պաշտպանում էր Մոսկվայի Տորպեդոյի կոլեկտիվի սպորտային պատիվը, այժմ նա տեղափոխվել է Կրասնոդարի Կուբան եւ պետք է ասել, որ այդ տեղափոխությունը ամենայն դեպս վնասակար չէ Կուբանի համար։ Փորձված պաշտպանի ներկայությունը թիմում միշտ էլ օգտակար է, միշտ էլ ավելի մեծ վստահություն է հաղորդում խաղընկերների գործողություններին։ Արարատցիներն են գրոհում Անդրանիկ Խաչատրյանն է փորձում հասնել գնդակին, ոչ այնտեղ Բուտուրլակինն էր, որը եւ ստիպված է գնդակը դուրս հանել եզրային գծից։ Նետում են արարատցիներ, Անդրանիկ Խաչատրյանն է գնդակը նետում դաշտի մեջ։ Արարատցիներն են գրոհում, անիմաստ, աննպատակ փոխանցում, իսկ այն, որ արարատցիները կարողացան գրոհը զարգացնելու սուր հնարավորություն ստանալ, դա ուղղակի Կուբանի պաշտպանների թույլ տված կոպիտ սխալի հետևանքն էր։ Այնտեղ անհաջող խաղաց Չեբոտարյովը։ Հյուրերի կազմում տեղի ունեցավ փոփոխություն, դաշտից դուրս եկավ Վլադիմիր Ֆոմեչոկը եւ նրան փոխարինեց Ռուշան Հասանովը, որը հանդես է գալիս 13 համարի տակ։ Արարատցիներն են գրոհում ուժեղ հարվածեր իհարկե։ Այն անգամ եթե հարվածը չի ավարտվում գոլով, բայց ֆուտբոլիստի վճռական գործողությունը, վճռական հարվածը միշտ էլ արժանանում է հանդիսականների աջակցությանը, ոգևորությանը։ Կոբզևն է ընդունում գնդակը, Անդրեյչենկոն, Կոլեսով, գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները։ Այստեղ անկեղծ ասած ինձ թվաց, թե Արարատի ֆուտբոլիստները թույլ են տվել խաղի կանոնների խախտում, բայց Միրոսլավ Ստոպարը ցույց է տալիս, որ կանոնների խախտում տեղի չի ունեցել։ Առաջին խաղակեսի ավարտին մնում է 4 րոպե, հիշեցնեմ, որ խաղի հաշիվն է 1-0, հօգուտ Երևանի Արարատի, գոլի հեղինակն է Սամվել Ղասաբողլյանը։ Շիտիկովն է գնդակով տեխնիկական վատ մշակման հետևանքով Կուբանի ֆուտբոլիստները կորցնում են գնդակը, բայց Շիտիկովը ուղղում է սեփական սխալը եւ այժմ Կուբանի ֆուտբոլիստները դարձյալ տնօրինում են գնդակը։ Շիտիկով սեփական կիսադաշտում ձախ եզրով առաջ է շարժվում։ Այժմ արդեն արարատցիներն են գնդակը խաղարկում սեփական կիսադաշտում։ Խաղարկում, որը առայժմ ցույց է տալիս, որ նրանք սպասում են կարծես թե առաջին խաղակեսի ավարտին։ Այո, նման խաղ կարելի է տեսնել մարզումների ընթացքում։ Քերոփյանն է գնդակով փոխանցում դեպի ձախ եզրը, խելացի փոխանցում էր։ Պետք է չուշացնել փոխանցումը, գնդակը Մերիքյանին չի հասնում։ Ռոբերտ Գալստյանն է գնդակով աջ եզրում Կիրակոսյանն է, փոխանցում դեպի Կուբանի տուգանային հրապարակը։ Մերիքյան ընդունում է գնդակը, բայց այն փոքր-ինչ կանգնեցնելուց հետո հեռու է թռչում։ Եվ այս անգամ Կուբանի ֆուտբոլիստների գրոհն ավարտվում է նրանով, որ Արարատի պաշտպանները ժամանակին խլում են գնդակը եւ հանձնում Վասիլևին։
Առանձին դժվարություն, առանձին աշխատանք Վասիլևի համար այսօր առաջին խաղակեսում իսկապես չկար։ Դա նշանակում է, որ Արարատի պաշտպանական գիծը կիսապաշտպանական գծի համագործակցությամբ այսօր ցուցադրում է գերազանց խաղ։ Միայն եթե հիշում եք, մի պահ միայն մեկ խաղային միջադեպում Արարատի պաշտպանները թույլ տվեցին սխալ, բայց Կոբզևի վճռական հարվածը հաջող չէր։ Իսկ ահա Պիլգուի վիճակը Վասիլևի համեմատությամբ բավական ծանր է, Արարատի գրողները մեկը մյուսին են հաջորդում, նրանք բավական սուր են, ահա նորից հերթական գրողներից մեկը, բայց այս անգամ Լագոյդան կարողանում է չեզոքացնել վտանգը, նորից գնդակը արարատցիների մոտ է։ Առաջին խաղակես եւ արտին մնում է 1 րոպե, գրոհում են արարատցիները, Ռոբերտ Գալստյան, Ղասաբողլյան գնդակը տեղափոխում է ձախ եզրը, Կիրակոսյան, նորից գնդակը տեղափոխված է ձախ եզրը։ Ահա ինչն է այս պահին, որ ճիշտ չէ Արարատի ֆուտբոլիստների գործողությունների մեջ։ Կարող եք նկատել, որ նրանք բոլորը կանգնած եւ пассив դիրքում էին, այնինչ ամեն մեկը պետք է իմանար իր տեղաշարժը, որպեսզի գնդակին տիրապետող կամ գնդակին տիրող խաղընկերը կարողանար կողմնորոշվել, որ ուղղությամբ կատարել փոխանցում։ Դա արդեն խոսում է իհարկե բարձրագույն խմբի ցանկացած թիմի խաղամակարդակի մասին։ Հուսանք, որ Արարատի ֆուտբոլիստները վաղ թե ուշ կհասնեն դրան։ Կիրակոսյանը փոխանցում է գնդակը դեպի Կուբանի տուգանային հրապարակը, այնտեղ Արարատի ֆուտբոլիստներից միայն Անդրանիկ Խաչատրյանն էր, որը եւ չկարողացավ ընդունել գնդակը, առաջին խաղակեսն ավարտված է 1-0 հօգուտ Երևանի Արարատի, ընդմիջում 10-15 րոպե։ Եվ այսպես, հարգելի ֆուտբոլասերներ, սկսված է Արարատ-Կուբան հանդիպման երկրորդ խաղակեսը, հիշեցնենք, որ Արարատը առայժմ խաղը վարում է իր օգտին, 1-0 հաշվով։ Առաջին խաղակեսում 26-րդ րոպեին գոլի հեղինակը դարձավ Սամվել Ղասաբողլյանը։ Գոլը գրանցվեց արարատցիների հիանալի կոմբինացիայից հետո, երբ նրանք հավարկեցին պատ եռակյունաձև կոմբինացիա, 1-0 հօգուտ Երևանի Արարատի։ Պետք է ասել, որ առաջին խաղակեսը ընթացավ Արարատի եւ տակտիկական եւ տարածքային զգալի առավելությամբ։ Արարատցիները գործում էին գրագետ, պաշտպանական եւ կիսապաշտպանական գծերում, իսկ անհրաժեշտության դեպքում դրսևորում էին սուր կոմբինացիոն ունակություններ, նաեւ գրոհային գործողությունների մեջ։ Ինչ խոսք պետք է ասել, որ երիտասարդ ավագ մարզիչ Արկադի Անդրեասյանի աշխատանքի արդյունքը զգալի է։ Հատկապես որոշակի տեղափոխությունները։ Ուշագրավ է, որ կարելի է եղած ֆուտբոլիստներին օգտագործել տարբեր գծերում, եւ պաշտպանական, եւ կիսապաշտպանական, եւ գրոհային գծերում, Անդրեասյանը կարողացել է իսկապես յուրաքանչյուր ֆուտբոլիստի դնել ավելի ճիշտ ֆունկցիոնալ գործողությունների ծրագրի մեջ, ավելի ճիշտ հատվածում գործելու հնարավորությունների մեջ։ Այսօր բավական լավ է երևում Աղաջան Սարգսյանի խաղը, որպես եզրային պաշտպանի, եւ առհասարակ պետք է ասել, որ Արարատի պաշտպանական գիծը հուսալի է խաղում։ Կիսապաշտպանական ամուր բռունցք է ստեղծվել, որը ժամանակին կարողանում է փոխապահովել եւ պաշտպանների գործողությունները եւ ժամանակին գնդակներ մատակարարել հարձակողական գծի ֆուտբոլիստներին։ Այնպես որ Արարատի խաղը այսօր թողնում է հաճելի տպավորություն եւ պատահական չէ, որ թեև վաղուց է, որ մեր թիմը նման բարձր հորիզոնականներում տեղ չէր գրավել, Արարատը այսօրվա այս պահի վիճակով զբաղեցնում է առաջնության երկրորդ հորիզոնականը, եւ բացի այդ պետք է նշել իմ նմիավորով, եւ բացի այդ պետք է նշել, որ քանի որ Տաշկենտի Պախտակորը սեփական խաղադաշտում ընդունելով Քութայիսի տորպեդոին այդ հանդիպումն ավարտել է 0-0 հաշվով, ապա Արարատը հաղթանակի դեպքում կարող է ստանձնել առաջատարի հաճելի եւ միևնույն ժամանակ ծանր պարտականությունները։ Անշուշտ, դա մեր ֆուտբոլասերներին չափազանց ուրախացնող փաստ է։ Ինչ խոսք Տաշկենտի Պախտակորի հաջողությունը այս առաջնության ամենամեծ անակնկալն է։ 4-րդ մրցափուլից սկսած տաշկենտցիները ստանձնել են առաջատարի ֆունկցիաները եւ հաջողությամբ շարունակում են իրենց երթը։ Դե ինչ արդեն ասացինք, որ Արարատը նրանցից ընդամենը մեկ միավորով է ետ մնում եւ այսօրվա հաղթանակի դեպքում հուսանք, որ դա այդպես կլինի, Արարատը կարող է իսկապես դառնալ առաջնության առաջատարը։ Հիշեցնեմ ֆուտբոլասերներին մրցող թիմերի կազմերը. Կրասնոդարի Կուբան, համար 1 Պիլգույ,
համար 2 Ժուրավչուկ, համար 3 Չեբոդարյով, համար 4 Բուդուրլակին, համար 5 Շիտիկով, 6 համարի տակ հանդես էր գալիս Ֆոմեչոկը, որին առաջին խաղակեսում փոխարինեց Ռուշան Հասանովը, համար 7 Լագոյդա, համար 8 Կոբզև, համար 9 Պլոշնիկ, համար 10 Կոլեսով, համար 11 Անդրեյչենկո։ Ավակ մարզիչն է սպորտի վարպետ Ալեքսանդր Բելաուսովը։ Արարատ Երևան, համար 1 Վասիլև, համար 2 Սարգսյան, համար 3 Ալեքսանդր Քիրոպյան, համար 4 Աշոտ Խաչատրյան, համար 5 Ռաֆայել Գալստյան, համար 6 Կիրակոսյան, համար 7 Անդրանիկ Խաչատրյան, համար 8 Պողոս Գալստյան, դրեցեք գրողում են արարացիները, բայց այնտեղ մրցավարը ցույց է տալիս, որ տուգանային հարվածի իրավունք են ստացել Կուբանի ֆուտբոլիստները։ Համար 9 Ղասաբողյան, համար 10 Մելիքյան և համար 11 Ռոբերտ Գալստյան։ Թիմի ավակ մարզիչն է միջազգային կարգի սպորտի վարպետ Արկադի Անդրեասյանը, թիմի ավակն է Ալեքսանդր Քիրոպյանը։ Այսօրվա խաղավարում է միջազգային կարգի մրցավար Միխայել Ստոպարը, նրա օգնականներն են Անատոլի Մայացկին Չերկասիից և Վյաչեսլավ Չեկասը Լվովից։ Այժմ պատրաստվում են գնդակը խաղի մեջ մտցնել Արարատի ֆուտբոլիստները։ Արարատցիներն են ձախ եզրով գրոհում։ Ռաֆայել Գալստյանը գնդակն իջեցնում է Կուբանի տուգանային հրապարակի վրա, բայց այնտեղ տեղում էր Պիլգույը, Կուբանի փորձված դարպասապահը, որի համար նման փոխանցումը առանձին դժվարություն չէր ներկայացնում։ Կրասնոդարցիներն են գրոհում Հասանովն է գնդակով։ Եվ նա հենց ինքն էլ կորսում է գնդակը, այժմ նետում են արարատցիները։ Մերիքյանն է գնդակով։ Դարձյալ անհատական անցում խճճվում է Կուբանի 3 ֆուտբոլիստների միջև և կորսնում է գնդակը։ Կուբանի ավակ մարզիչը կատարում է երկրորդ փոփոխությունը։ Դաշտից դուրս եկած Կոբզևին փոխարինում է Սեմենուկովը։ Համար 15։ Բնական է Բելաուսովի այս գործողությունը հնարավորին չափ ուժեղացնում է կիսապաշտպանական և առավել չափով հարձակողական գիծը, քանի որ Կուբանը առայժմ պարտվում է 1-0 հաշվով։ Հյուրերն են գրոհում և դարձյալ ակտիվ է գործում Լագոյդան։ Այժմ արարատցիներն են գրոհում, Լագոյդայի սկսած գրոհը հաջողության չի հասնում, ավելի ճիշտ այն չի տեղափոխվում Արարատի կիսադաշտը, և այժմ գնդակով արարատցիներն են Մերիքյան հարված դեպի դարպասը, հոյակապ հարվածը և գնդակը շանսի մեջ է։ Եվ այսպես երկրորդ խաղակեսի 7-րդ րոպեին երևանցիները կարողանում են հաշիվը դարձնել 2-0։ Այժմ դες հետ միասին
հուսանք որ կայք հնարավորություն նայենք կրկին պատկերը, իսկապես հարվածը հիանալի էր։ Սա արդեն ես կարծում եմ փորձ ունեցող ֆուտբոլասերներին կարող է հիշեցնել 1970 թվականի աշխարհի առաջնության հերոսի Ժայր Զինյոյի անհատական անցումը եւ վճռական հարվածը։ Իսկապես սուր այնքան տակ այո, իսկապես գոլի հեղինակն Բակեն Մերիքյանը եւ սուր այնքան տակ Բակեն Մերիքյանը կարողացավ երկրորդ անգամ գրավել Կուբանի դարպասը։ Հասանովն գնդակով ակտիվ է գործում Հասանովը։ Հիանալի փոխանցում էր, բայց այնտեղ նրա խաղալիքերի ժամանակ ինչ հասկացավ փոխանցման չափը եւ դուրս գալու արագությունը, այդ պատճառով էլ հյուրերը հայտնվեցին խաղից դուրս վիճակում։ Ինչ խոսք այստեղ վճռական դեր խաղաց նաեւ Արարատի պաշտպանների ժամանակին առաջ շարժվելը։ Հետաքրքիր է, որ այժմ բոլորը միաբերան խոսում են այն մասին, որ ստանդարտը ցուցադրում է արհեստական խաղից դուրս վիճակներ ստեղծելու հիանալի ընդունակություններ, եւ ես կարծում եմ ավելորդ չի լինի հիշեցնել մեր ֆուտբոլասերներին 60-ական թվականների Արարատի նման հմտությունը, երբ Արարատը, այն ժամանակվա Սպարտակը, բավականաչափ հաճախ կիրառում էր արհեստական խաղից դուրս վիճակը։ Այն ժամանակների հիանալի պաշտպան Գրիգորի Համբարձումյանի ղեկավարությամբ։ Հյուրերն են գրոհում, կորստում են գնդակը։ Կիրակոսյանն է գնդակով, հրում են նրան։ Բայց մրցավարը միանգամայն ճիշտ որոշում է կայացնում չընդհատելով խաղը, այստեղ արդեն արարածները իրենք են կորստում գնդակը։ Կորեսովն է գնդակով փոխանցում ձախ եզրը, հյուրերի խաղի մեջ զգալի է աշխուժությունը, ակտիվությունը, որովհետև իսկապես արդեն որ նրանք կորցնելու ոչինչ չունեն։ 0-2 հաշիվը նրանց պարտավորեցնում է ուղղակի ավելի ակտիվ գործողություններ ցուցադրել։ Հարված դեպի դարպասը, հարվածը թույլ էր։ Եվ ես գիտեմ, հանդիսականների ծափահարությունները ավելի շատ վերաբերում են հարվածի թույլ լինելուն, թե Վասիլևի ժամանակին գնդակն ընդունելուն։ Վասիլևն է պատրաստվում գնդակը խաղադաշտ մտցնելու։ Երկրորդ խաղակեսի 10-րդ րոպեն է, հաշիվն է 2-0, հիշեցնենք, որ առաջին խաղակեսում առաջին գոլի հեղինակը դարձավ Սամվել Ղասաբողլյանը, իսկ երկրորդ խաղակեսի 6-րդ րոպեին Բակեն Մերիքյանը։ Այնտեղ Կուբանի ֆուտբոլիստները ինձ թվում է որ թույլ են տվել խաղի կանոնների խախտում, այո, մրցավարը հստակորեն ցույց է տալիս որ Կուբանի ֆուտբոլիստները խախտել են խաղի կանոնները եւ անչափ հաճելի է, երբ իսկապես մրցավարի որոշումները արժանանում են հանդիսականների ծափահարություններին։ Մերիքյանն է գնդակով։ Արարածիներն են գրոհում։ Եվ գրոհը, որը կարող է ավելի սուր շարունակություն ստանալ, ավարտվում է այն բանով, որ Պիլգույը այժմ գնդակը նետում է իր պաշտպանին, որն այժմ ձախ թևով առաջ է շարժվում։ Դուք ձեր էկրանների վրա տեսնում եք միջազգային կարգի մրցավար Միրոսլավ Ստուպարին։ Հասանով Անդրեյչենկո, գնդակն ուղարկված է ձախ եզրը, Լագոյդա։ Լագոյդան այստեղ այնքան էլ հստակորեն չգործեց։ Այդ պատճառով էլ Կուբանի ֆուտբոլիստները կորցնում են գնդակը, նետում են արարատցիները սեփական կիսադաշտում։ Դաշտից դուրս է գալիս Անդրանիկ Խաչատրյանը,
Եվ նրան փոխարինում է Նազար Պետրոսյանը, որը այսօր հանդես է գալիս 14 համարի տակ։ Ինչ խոսք բոլոր ֆուտբոլասերների համար բավականաչափ հետաքրքիր է, թե ինչպիսի մարզական վիճակում է Նազար Պետրոսյանը, Արարատի չեմպիոնական կազմի ֆուտբոլիստը։ Հասուն վարպետի խաղը միշտ էլ հաճելի է դիտելը, մանավանդ եթե նա իսկապես կարողանա ձեռք բերել նախկին խաղային որակները։ Արարատցիներն են գրոհում, իսկ այս փոխանցումը բոլորովին անիմաստ էր։ Ասենք, որ Կրասնոդարի Կուբանը, երբ սկսեց 1980 թվականին հանդես գալ Սովետական միության ֆուտբոլի բարձրագույն խմբի առաջնությունում, գրավեց 15-րդ տեղը։ Դա թիմին հնարավորություն տվեց պահպանել իր տեղը բարձրագույն խմբում։ 1981 թվականին նա գրավեց 13-րդ տեղը։ Իհարկե առաջընթացը մեծ չէ, բայց այնուամենայնիվ առաջընթացը մնում է առաջընթաց։ Եվ չնայած գրաված ոչ բարձր տեղերին, միութենական մամուլը, մարզական մամուլը միշտ էլ դրվատանքով է խոսում Կուբանի խաղի մասին, հատկապես այն պատճառով, որ ինչպես առաջին խաղակեսում մենք նշեցինք, սա թիմ է, որ ունի ուրույն խաղային ձեռագիր, սեփական դեմք և ունի որոշակի խաղային կայունություն։ Ինչպես գիտեք, նա այսօրվա դրությամբ գրավում է աղյուսակի 7-րդ հորիզոնականը 7 միավորով։ Արարատցիները հանգիստ ընդունում են գնդակը, դա Ռաֆայել Գարսյանն էր, նորից ետ է ստանում, և այժմ ոչ առանց Կուբանի հարձակվողների օգնության արարատցիները գնդակը նետում են եզրային գծից։ Կրասնոդարցիներն են գրոհում, այնտեղ Պլոշնիկն է հարված։ Գրոհ, որը իսկապես կարող էր ավարտվել գոլով։ Միայն Պլոշնիկի վճռական հարվածը բարձր ստացվեց։ Հուսանք, որ յուրաքանչյուր խաղակեսին Արարատի պաշտպաններին բաժին կընկնի մեկ տակտիկական սխալ։ Սա արդեն երկրորդ լուրջ տակտիկական դրիպումն էր Արարատի պաշտպանների գործողություններում։ Քիրոպյանն է գնդակով Մերիքյան, Սրամիտ փոխանցում էր Քիրոպյանին։ Խաղից դուրս վիճակ կարծում ենք, որ չկա, կարելի է գրոհը շարունակել։ Գրոհում են արարատցիները, կարելի է հարվածը դեպի դարպասը, հարված։ Լավ դիրքից վրիպում է Մերիքյանը, հարվածը բարձր ստացվեց։ Եվ ահա նորից արարատցիները կարողանում են ստեղծել արհեստական խաղից դուրս վիճակ։ Գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները։ Հասանովն էր սպասում փոխանցման, գնդակը նրան չհասավ,
Եվ այժմ արարացիներն են գնդակով։ Պողոս Գալստյանը գնդակով առաջ շարժվում, փոխանցումը նպատակին չի հասնում։ Հասանով, այժմ Պլոշնիկն է գնդակով։ Լագոյդը, ճիշտ փոխանցում դեպի ձախ եզրը։ Սեմենյուկով։ Ղասաբողյանը գնդակը տեղափոխում է աջ եզրը, Մերիքյան, աջ եզրում արդեն նետման իրավունք են ստացել արարատցիները։ Ոչ, մրցավարը ցույց է տալիս, որտեղ է ունեցել խաղի կանոնների խախտում եւ այժմ արարատցիները պատրաստվում են իրացնել այն։ Երկրորդ խաղակեսի 19-րդ րոպեն խաղի հաշիվն է 2-0 հօգուտ արարատցիների, գրոհում են արարատցիները, գնդակը ետ է մղված։ Մերիքյանը սրամտորեն բաց թողեց գնդակը։ Իսկ այստեղ արդեն արարատցիները նորից կարողանում են սեփական կիսադաշտի հենց առաջին հատվածում ստեղծել արհեստական խաղից դուրս վիճակ և պատրաստվում են ազատ հարվածի։ Արարատի կազմում տեղի է ունենում երկրորդ փոփոխությունը։ Բաբկեն Մերիքյանին փոխարինում է Աշոտ Սահակյանը, համար 15։ Մերիքյանի խաղը իսկապես կարծում ենք կարելի է այսօր գնահատել գերազանց։ Եվ անհատական անցումները, և խփած գերազանց գոլը արժանի են ամենայն դրվատանքի։ Գրոհում են Կրասնոդարցի ֆուտբոլիստները, գնդակ Ադրեյչեկոին չի հասնում, Ժուրավչուկ, և դարձյալ այս ֆուտբոլիստն է աջ եզրում գրոհ կազմակերպում, կորցնում է գնդակը։ Ռաֆայել Գալստյան, Եզրային նետման իրավունքը Կուբայի ֆուտբոլիստներինն է։ Ավելի ճիշտ նրանք տուգանային հարվածով գնդակը մտցում են խաղի մեջ, դա Ժուրավչուկն էր, Լագոյդա, փոխանցում դեպի ձախ եզրը։ Գրոհում են արարատցիները, Աշոտ Սահակյան, կորցնում է գնդակը։ Չեբոտարյով։ Այժմ արարատցիներն են գնդակով, Քիրոփյան, առայժմ նա փնտրում է ազատ խաղընկերոջ, Աղաջան Սարգսյան և երկու պաշտպանների շրջափակման մեջ Ժուրավչուկի և Շիտիկովի շրջափակման մեջ նա կորցնում է գնդակը։ Ժուրավչուկ Հյուրերից իսկապես այսօր ինձ առավել չափով դուր է գալիս Ժուրավչուկի խաղը։ Գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները, բավական վտանգավոր է, փոխանցում դեպի տուգանային հրապարակ և փոխանցումը կասեցվում է Արարատի պաշտպանի հարվածով, որի հետևանքով գնդակը դուրս է անցել դիմային գծից, անկյունային հարված Արարատի դարպասի մոտ։ Ժուրավչուկը զգալիորեն տնօրինում է աջ եզրը սկսած սեփական կիսադաշտից, նրա գործողությունները ավարտվում են Արարատի տուգանային հրապարակի մոտակայքում, հաճախ նպատակային փոխանցումներով դեպի իր խաղընկերները, առայժմ նրա մոտ միայն պակասում են վճռական հարվածները։
Եվ ամենայնիվս նա այսօր ցուցադրում է ժամանակակից պաշտպանին բնորոշ խաղ։ Եվ ժամանակին կարողանում է կանխել արարատցիների գրոհային գործողությունները։ Միևնույն ժամանակ կարողանում է միանալ իր խաղընկերների գրոհներին հաճախ կողմնորոշելով, նպատակամղելով նրանց դեպի լուրջ վճռական գրոհների։ Երկրորդ խաղակեսի 24-րդ րոպեն է, խաղի հաշիվն է 2-0, գոլերի հեղինակներն են Սամվել Ղասաբողլյանը եւ Բաբկեն Մելիքյանը, Արարատը 2-0 հաշվով խաղը վարում է իր օգտին։ Ժամանակը գործում է հոգուտ արարատցիների եւ բավական լուրջ հիմքեր կան խոսելու այն մասին, որ Արարատը կարող է իսկապես ստանձնել Սովետական միության ֆուտբոլի առաջնության առաջատարի դերը։ Իհարկե շտապելու կարիք չկա, առջևում դեռևս բավական ժամանակ կա, բայց Արարատի գործողությունները հույս են տալիս նման ենթադրություն անելու։ Այստեղ արդեն Կուբանի ֆուտբոլիստներն են խախտում խաղի կանոնները։ Գնդակն ուղարկված է Վասիլիևին։ Հավանաբար ճիշտ կլինի ուժեղ հարվածով գնդակն ուղարկել։ Ոչ, Վասիլիև խաղարկում է պաշտպանի հետ գնդակը։ Քիրոփյանն է գնդակով առաջ շարժվում սեփական կիսադաշտում։ Փոխանցում աջ եզրը, ճիշտ, հաշվարկված փոխանցում էր դա։ Դարձյալ Քիրոփյան։ Այստեղ արդեն արարատցիները չհասկացան միմյանց, գնդակը կորսված է, գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները։ Հեռահար լայնակի փոխանցում, որը մի փոքր ուժեղ էր, եւ այժմ արարատցիները գնդակը նետում են խաղադաշտ։ Դա Պետրոսյանն էր, ձախ եզրում Պետրոսյանը փորձում է ստանալ գնդակը, իսկ այնտեղ Բուտուրլակինը նրան այդ հնարավորությունը չի տալիս։ Ահա եւ փորձված պաշտպանի առավելությունը, անմիջապես կռահել գրոհի ուղղությունը եւ իսկույն գնդակը դուրս հանել եզրային գծից։ Գուցեև ոչ շատ ինքնատիպ, բայց այնուամենայնիվ ստուգված, փորձված միջոց գրոհը կանխելու, խափանելու համար։ Սխալ են թույլ տալիս Կուբանի ֆուտբոլիստները, դա Չեբոտարյովն էր, որ խախտեց խաղի կանոնները Պետրոսյանի դեմ պայքարում, իսկ այժմ արարատցիներն են պատրաստվում գնդակը մտցնել խաղադաշտ։ Ղասաբողլյանը ցածրությամբ գնդակն ուղարկում է դեպի Կուբանի տուգանային հրապարակը, կորցնում են արարատցիները գնդակը։ Ի վերջո Ադրեյչենկոն ստանում է գնդակը։ Սրամտորեն թողեց Կոլեսովը գնդակը, բայց այնտեղ նրա խաղընկերները չհասկացան նրանց։ Արարատցիներն են աջ եզրում գրոհում։ Փոքրինչ արագություն, հարված դեպի դարպասը եւ գնդակը դիպչելով Կուբանի պաշտպաններին դուրս է գալիս դիմային գծից։ Անկյունային հարված իրացնում են արարատցիները։ Այսօր Կուբանի հարձակման գծում իսկ դուր է գալիս նաև Ադրեյչենկոյի խաղը, որը անընդհատ տեղաշարժեր է կատարում, անընդհատ դուրս է գալիս ազատ գոտի, բայց նրա խաղընկերների փոխանցումները պարզապես չեն հասնում։ Դրանք հաճախ լինում են շատ կարճ եւ կանխվում են արարատցիների կողմից, իհարկե այստեղ զգալի է նաև արարատցիների պաշտպանների գրագետ փոխապահովումը եւ տակտիկական հասուն խաղը։ Գնդակն ուղարկված է Վասիլիևին, իսկ արդեն երկրորդ խաղակեսի 27-րդ րոպեն է, հիշեցնեմ, որ խաղի հաշիվն է 2-0 հօգուտ Երևանի արարատցիների։ Գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները։ Քիմիավակի Պլոշնիկի ջանքերը կարգավորելու Կուբանի հարձակողական գործողությունները անհրաժեշտ աջակցություն չի գտնում խաղընկերների կողմից։ Այժմ արարատցիներն են գրոհում, կորցնում են գնդակը։ Խաղը կարելի է շարունակել։
Չկա արդյոք խաղի դուրս վիճակ, ոչ, Անդրեյչենկոն կարող է շարունակել գրոհը։ Իսկ Անդրեյչենկոյի փոխանցումը այնքան էլ ճիշտ չէր հասցեագրված։ Ասենք նաև, որ Կուբանը սովետական միության ֆուտբոլի գավաթի խաղարկության արդյունքներով դուրս է եկել 1/8 եզրափակիչ, բայց այնտեղ պայքարը շարունակելու հնարավորությունից զրկվել է զիջելով ֆակելին։ Այև թիմի հաջողությունների հիմնական ցուցանիշները եւ երկրի առաջնության խաղերում եւ գավաթային խաղերում։ Շատ լավ խաղաց Ղասաբողլյանը, այստեղ արդեն գրողը արարածիները շարունակում են ձախ եզրով, Պետրոսյանը չի հասնում եզրում ընդունել իր իսկ նետած առաջ նետած գնդակը եւ այժմ նետում են Կուբանի ֆուտբոլիստները։ Խաղի ավարտին մնում է 16 րոպե, հաշիվն է 2-0 հօգուտ արարատցիների, ժամանակը գործում է արարատցիների օգտին, 2-0 հաշիվը լուրջ հայտ է հաղթանակի հասնելու եւ առաջատարի դիրքերը ստանձնելու համար։ Կոլեսովն է գնդակով։ Տեղին է Միրոսլավ Ստուպարի միջամտությունը։ Ճիշտ է, արարածիները թույլ են տվել խաղի կանոնների խախտում, բայց ամենայն դեպս ֆուտբոլիստը չէ, որ պետք է իր վրա վերցնի մրցավարի որոշում կայացնելու ֆունկցիան։ Պլոշնիկն է պատրաստվում տուգանային հարվածի։ Նրպատ են կազմել անհրաժեշտ հեռավորության վրա եւ այժմ Կուբանի ֆուտբոլիստները հավանաբար տակտիկական խորամանկություն են նախապատրաստում։ Այո, իսկապես նման կոմբինացիա նրանք փորձեցին կատարել, բայց Վասիլևը ժամանակին դուրս եկավ դարպասից, պաշտպանների օգնությամբ կարողացավ ճիշտ կողմնորոշվել եւ վերցնել գնդակը։ Խաղի ավարտին մնում է 15 րոպե, 2-0 հօգուտ Երևանի Արարատի։ Սարգսյանն է կորցնում գնդակը, Հասանով, գնդակը դարձյալ Կուբանի ֆուտբոլիստների մոտ է, իսկ Հասանովը արդեն խաղից դուրս վիճակում էր, որը միանգամից ցույց է տալիս աջ եզրային մրցավարը։ Կորցնում են արարածիները գնդակը։ Պետք է ասել, որ արարածիների գործողությունների մեջ նկատվում է մի փոքր հանգստացածության վիճակ։ Այստեղ է, որ հաճելի կլիներ Արարատին տեսնել պայքարի ձգտումով, եթե անգամ խաղը շահում է թիմը, անհրաժեշտ է դա հասցնել մինչև տրամաբանական վախճանը, մինչև վերջակետը։ Եվ դրա հետևանքն է, որ այժմ գրոհում են Կուբանի ֆուտբոլիստները, գրոհում են հաճախակի, մեծաթիվ ուժերով։ Լավագույն օրինակը այս առումով ցուցադրում է Կիևի Դինամոն։ Սարգսյանը չի կարողանում ընդունել եզրային գծի մոտ գնդակը եւ այժմ նետում են Կուբանի ֆուտբոլիստները։ Դա Հասանովն է։ Կարելի ասել, որ Հնձին Հասանովի Կուբանը ունի ընդգծված աջ եզրային հարձակվող եւ դարձյալ նա գրոհում է աջ եզրով, կորցնում է գնդակը։ Այստեղ արարածիները խախտել են խաղի կանոնները։
Լագոյդա, Ժուրավչուկ, փոխանցում դեպի Արարատի տուգանային հրապարակը, գնդակը դարձյալ գտնում է Կուբանի ֆուտբոլիստների մոտ Կոլեսով, փոխանցում ձախ եզրը, խաղից դուրս վիճակ չկա, կարելի է շարունակել գրողը։ Կուբանի ֆուտբոլիստներն են գրողում Անդրեյչենկոն չհասավ գնդակին, Հասանով, Վասիլևը խաղում է անվստահ, բայց մրցավարը ցույց է տալիս, որ տեղի է ունեցել հարձակում դարպասապահի վրա, սխալ հարձակում դարպասապահի վրա եւ այդ պատճառով էլ արարատցիները ստանում են տուգանային հարվածի իրավունք։ Իզուր են ժամանակից շուտ հանգստանում Արարատի ֆուտբոլիստները։ Կուբանի գրողները մեկը մյուսից ավելի սուր են դառնում եւ հնարավոր է, որ հաշվի մեջ կարող է լինել փոփոխություն խաղը նման ձևով շարունակելու դեպքում։ Խաղի ավարտին մնում է 7 րոպե, հաշիվն է 2-0 հօգուտ Արարատի։ Այժմ արարատցիներն են գնդակով, աջ եզրով նրանք փորձում են իրենց գրողը կազմակերպել, գնդակը տեղափոխում են դեպի Կուբանի տուգանային հրապարակը, Քիրոքյանն է գնդակով, նրան հատական անցում առայժմ չի հաջողվում, չնայած որ շարունակում է տիրել գնդակին, Քիրոքյանն է գնդակով, իսկ այնտեղ Բուտորլակինը կարողանում է փոքրինչ հեռացնել գնդակը։ Մրցավարը ցույց է տալիս, որ արարատցիները ստացել են անկյունային հարվածի իրավունք։ 5 րոպե է մնում խաղի ավարտին, անկյունային հարվածը իրացնում են արարատցիները, եւ այստեղ Պիլգույը դժվարությամբ գնդակը ոչ, պարզապես արարատցիները գնդակը դուրս են հանում դիմային գծից, այժմ ազատ հարվածով այն խաղի մեջ են մտցնում Կուբանի ֆուտբոլիստները։ Հարվածի իրավունք են ստացել Կուբանի ֆուտբոլիստները, այժմ նրանք գնդակը տեղափոխել են Արարատի կիսադաշտը, նորից ետ են ուղարկում։ Աջ եզրով դարձյալ Ժուրավչուկը առաջ է շարվում, գնդակն ուղարկում է տուգանային հրապարակ, այս անգամ Վասիլևի ընտրած դիրքը ճիշտ էր, վստահորեն վերցնում է գնդակը եւ պատրաստվում է ավելի ճիշտ պաշտպանն է գնդակը մտցնում խաղի մեջ։ Այն որ իսկապես պետք է Վասիլևը պատրաստվեր հարվածի, դա ցույց տվեց մրցավար Միրոսլավ Ստուպարը, որի հետևանքով արարատցիները նորից կրկնեցին ազատ հարվածը։ Քիրոքյանն է գնդակով Սարգսյան, Ղասաբողլյան, լավ անհատական խաղ է ցուցադրում Ղասաբողլյանը, բավական հանգիստ կողմնորոշվելով երկու պաշտպանների շրջափակման մեջ, իսկ այնտեղ նրա խաղընկերները կորցնում են գնդակը, Անդրեյչենկոն է գնդակով։ Տեսնենք, թե ինչով կավարտվի Կուբանի հերթական գրողը, քանի որ Արարատի պաշտպանները ճիշտ դիրքեր են զբաղեցրել, յուրաքանչյուրը գտնում է իր գոտում։ Այո, եւ իսկապես այժմ գնդակը արարատցիների մոտ է։ Նրանք գրողը կազմակերպում են աջ եզրով։ Իսկ այստեղ արդեն արարատցիների փոխանցումը սխալ էր։ Կրասնադարցիներն են ձախ եզրից գնդակն ուղարկում դեպի Արարատի տուգանային հրապարակը, արարատցիները դարձյալ վարպետորեն կիրառում են արհեստական խաղից դուրս վիճակը եւ հարվածի է պատրաստվում Ռաֆայել Գալստյանը։ Քիրոքյան ուժեղ փոխանցում առաջ դեպի Կուբանի տուգանային հրապարակը, այնտեղ ոչ ոք չկար բացի Բուտորլակինից, որը եւ հանգիստ գնդակն ուղարկում է խաղընկերներին։ Լագոյդա Լագոյդան Կուբանի բոլոր գրողային գործողությունների կենտրոնական դեմքն է։
փորձված ֆուտբոլիստ է, ունի տակտիկական ճկուն մտածողություն, ժամանակին կարող է տեսնել ազատ գոտիներում առաջ շարժվող խաղընկերներին, բայց այնուամենայնիվ Կուբանի գրոհին գործողությունները չունեն անհրաժեշտ սրություն։ Եվ այդտեղ այդ հարցում նորից կրկնում եմ, զգալի է Արարատի պաշտպանական գծի խաղի տակտիկական հասունությունը։ Հաստ, որ հաճելի է նշել, որովհետև դա հատկապես Արարատի թույլ տեղերից մեկն էր նախորդ խաղաշրջանում։ Արարատցիներն են գրոհում, գնդակը Կիրակոսյանին չի հասնում, իսկ այստեղ արդեն Ժուրավչուկը ինքն է գնդակը դուրս հանում եզրային գծից, նետում են արարատցիները։ Ռաֆայել Գալասյանն է նետում։ Լուտուրլակինն է գնդակը ուղարկում առաջ, գնդակը արարատցիների մոտ է։ Այստեղ կարելի է փոքր-ինչ արագացնել գործողությունները, փոխանցում Աչիեզրը, այո։ Փոխանցում Քերոփյանին, միանգամայն ճիշտ է, անընդհատ պետք է փնտրել ազատ խաղընկերներին։ Կիրակոսյան։ Կորսում է գնդակը Կիրակոսյանը։ Իստում է, որ Հասանովը խախտել է խաղի կանոնները, այո, արարատցիները ստանում են տուգանային հարվածի հնարավորություն։ Команде Кубань, Александр Плотник, номер 9. Команде Арат, Павел Капаруля, номер 9. Այսօրվա խաղում լավագույն ֆուտբոլիստներ են համարվել Կրասնոդարի Կուբանից թիմի ավագը Ալեքսանդր Պլոշնիկը և Արարատի կենտրոնական հարձակվողը Սամվել Ղասաբողլյանը։ Խաղի ավարտին մնում է քիչ ժամանակ։ Հինգ րոպե և հաշիվն է 2-0 հօգուտ Երևանի Արարատի։ Կիրակոսյանն է գնդակով։ Աշոտ Խաչատրյան գնդակը տեղափոխում է Աչիեզրը։ Արարատցիները իրենց գործողությունները սկսում են սեփական կիսադաշտում։ Պողոս Գալստյան, Քերոփյան։ Եվ նորից խաղը շարունակելու են արարատցիները։ Խաղի կանոնները խախտել են կրասնոդարցի ֆուտբոլիստները։ Հաճելի է նշել, որ Արարատի հարձակողական գործողությունների մեջ այսօր կիրառվում են նաև հեռահար փոխանցումները հատկապես դեպի եզրերը, որը ինչ խոսք և գեղեցկացնում է ֆուտբոլային հանդիպումը և միևնույն ժամանակ գրողներին հաղորդում է անհրաժեշտ սրություն։ Դա որոշ չափով հիշեցնում է 73 թվականի Արարատին հատուկ խաղաոճը։ Վասիլևն ընդունում գնդակը։ Այժմ արդեն հասկանալի է Արարատի ֆուտբոլիստների գործողությունների հանգստությունը։ Հիմնականն արված է,
խաղը իսկապես կարելի է արդեն համարել շահած։ Գրողն արարածիները, գրողը զարգանում է աջ եզրով, երևի դարձյալ փոխանցում այո կենտրոնական շրջան, փոխանցում դեպի աջ եզրը, Քերոփյանն է գնդակն ուղարկում ձախ եզրը։ Գնդակը դուրս չի անցել եզրային գծից, կարելի է շարունակել, այո գնդակն իջեցված է Տուգանային հրապարակի վրա, բայց այստեղ Կուբանի պաշտպանները ժամանակին ետ են բղում գնդակը։ Եվ դարձյալ Կուբանի գրոհը ավարտվում է Արարատի Տուգանային հրապարակի մոտակայքում։ Աղաջան Սարգսյանն է գնդակով։ Բուտուրլակին և Ղասաբողլյան, Բուտուրլակինն ընդունում է գնդակը, ուղարկում Կիլբուին։ Խաղի ավարտին մնում է 1 րոպե, հաշիվն է 2-0, հոգուտ Երևանի Արարատին։ Հարված և գնդակը հայտնվում է ցանցի մեջ։ Դա ինչ խոսք դժվար թե փոխի խաղի ընթացքը, բայց իսկապես արարածիների հատկապես վերջին 15-20 րոպեների գործողություններում նկատվում էր հանգստանալու փաստը, ուշադրիր կարող եք տեսնել նրանք ինչպես մենակ թողեցին հյուրերի հարձակվողին, որը և հանգիստ մոտ տարածությունից գրանցեց պատասխան առաջին գոլը և հավանաբար պատասխան վերջին գոլը, որտև Միրոսլավ Ստուպարն ազդարարում է, որ այս հանդիպումը, որը բավական գրավիչ էր, ավարտվել է Երևանի Արարատի 2-1 հաշվով հաղթանակով, Արարատը ստանձնել է առաջատարի պարտականությունները, ինչ խոսք հաճելի է նշել, ասենք, որ դրսում Արարատը անցկացնելու 2 հանդիպում Դնեպրի և Մետալիստի հետ, և այնուհետև 2 խաղ խաղալու է սեփական հարկի տակ, ընդունելու է Բաքվի Նետչին և Քութայիսի Տորպեդոին։ Այսօրվա հանդիպումը հանդիպման ռեպորտաժը կազմակերպել էր հայկական հեռուստատեսության և ռադիոյի ինֆորմացիայի գլխավոր խմբագրությունը, այն վարեց Ռազմիկ Արզոյանը։ Ցտեսություն բարեկամներ։